das der Jubilationszeiten offiziell auf dem Gormaljanissen Jakun. Ես Խատիբ Հաջամյանս, զոհված Արթուր Հաջամյանի պապը, բոլորդ էլ տեղյակ եք, որ մենք մեծ դժվարությամբ հանդիպեցինք մեր պարոն վարչապետի հետ, ահագին զրուցելուց հետո նա մեզ խոստացավ, որ ես գործին ընթաց կտա։ Բավականի ժամանակի անցել արդեն ամսի հունվարի, դեկտեմբերի 26-ին ընդունել ամեզ, այսօր ամսի 6-ն արդեն, 40-ում ուրա ես ալրանում, բայց էլ առաջում ես ոչ մի արդյունքի չենք ասել, ոչ մի դրական պատասխան չենք ստանում, դրական պատասխան ենա, տալիս են, կալիս ասում են, քննիչը կանչմա, եթե մեմ, ասում են, ավտոմատի վրեն հետքեր կա, Արթուրին կա, բացի Արթուրից իրեք անձիներ կա, բայց ովքեր են չեն ասում։ Ինքը ինձ որևէ բան չի ասել, դժգոհությամբ չի արտահայտել ոչ մի դեպքում։ Միշտ ասել է լավ են, կամ ինչ լավ, սնունդի մասին էլ եմ հարցրել, սնունդը ոնց են տալի, ամեն ինչ լավ է պապի, բայց հիմա ինչ եմ ուզում ասեմ, մեզ պարոն Փաշինյանը, մեզ երևի ինքն էլ բանի Անդրանիկ Քոչարյանի նման փափուկ բարձրեց գլխներից տակ ուղարկին տուն։ Ես ինչ թիվա որ, չէ որ դրանք առայն 24 ժամում է հանցագործին բռնեին։ Հինգ հոգի են էլ, ուրիշ մարդ չի։ Հինգ հոգի, որ այդ հինգ հոգիների անուն ազգաններով իմ մոտ կա, լրիվ գրված է, ես ունեմ կարամ ապացուցեմ, որ ովքեր են դրանք և ինչ ձվաններ ունեն։ Երկուսը սերժանտներ են կրծեր, երկուսն էլ բան են, երեքն էլ շարքային զինվորներ են։ Դե հիմա չգիտենք, իրանց հետ եղել է, սպա թե չի եղել, չեմ կարող ասել։ Հինգ հոգու մեջ է եղել։ Հինգ հոգու մեջ է եղել, ինչ եղել է այդ 7 հոգի են եղել, 7-ից մեկը վիավորա, ոմայի մեջ է, մեկը մահացել է, 5-ն էլ կենթանի են, այդ 5 հոգին չգիտեն, ովքեր այդ 5 հոգու մեջ, ով ախապեր, ինչ են արել, բայց չեն բացահայտում, չգիտեմ, չեն ուզեմ, չեն բացահայտում, առաջի օրը մեզ հայտարարեցին, լրատվամիջոցներով հաղորդեցին, որ ինչ-որ ինքնասպանություն, որ մենք մեծ ցույց կազմակերպեցինք ազգային ժողովի շենքի դիմաց, բանը Անդրանիկ Քոչարյանը անվտանգության նախարարը մեզ, իհարկե մենք պահանջեցինք, ինքը եկավ, խոստացավ, տղամարդու պես ձեռ տվեց, ասեց տղամարդու պես, ասի պաշտոնը միան ենք տնում, տղամարդու պես խոստացավ, որ այդ գործը բացահայտի շուտապույտ, բայց մինչև առեսօր ոչ մի բան չի արել, ես 3 օր ես ուզում եմ անձամբ իր հետ խոսամ, քիչ առաջ էլ իր քարտուղարի հետ խոսացել եմ, ասես շենքում է, ժամանակ չունի, չի կարամ, ժամանակ չունի, երկու րոպե չի կարա, ասենք ինձ տրամադրի, չգիտեմ, ես չեմ կարող իմանամ, ինչա ինչի, դա չգիտեմ, մեկ երկրորդն էլ, դա էլ դեզ ասեմ, մեկ էլ փոքր ազգ ենք, լավ չի, այսքան բանը պետ չի անել, հիմա տուժվողը տուժվել է, կունենեն ծարեք, մե ուրիշ ընտանիքի հետ չլինի, հիմա ինչ-որ իմ ընտանիքի հետ էլ է, մեկ ուրիշ ընտանիքի հետ էլ բան չլինի։ Վերջապես մենք էլ իմանանք, ինչ էր, պատճառ է երեխու, որ գնաց, ուղարկեն բանակ էթա դիակը բերեն, 11 ամիս ծառայի, 11 ամսից հետո դիակը բերեն իստան, էդի ոնց կլինի, դեր ցավը տանեմ, լրագրողներն էլ գիտեն, ամբողջ աշխարհն էլ գիտի, ցաղել գիտեն, որ մեզ խոստացան, այս գործը բացահայտեն, եթե չէ, մոտակա օրեր էլ եմ ասում, թող ես ձայնս բոլորն էլ լսեն, մոտակա օրը երկաթուղային գիծը փակելու ենք, համանքը չի կայնում, ես դեմները կայնած չեմ թողում, բայց երկաթուղային գիծը փակեն, այն էլ գիտեք Ռուսաստանին է երկաթուղային գիծը, որ ես էլ իմացան, լավ չի լինի, մեր երկրի հիմա լավ չի լինի, որովհետև երեք չէ միսօր ամսի 30-ին բանին այս հայթաղ գյուղից մի հատ տղա էլի սպանել էին, էլի նույն վարկածով ասում էին ինքնասպանություն, տեսար մարդիկ դուրս եկան, բանարին Դավիթ Տոնանը խնդրում էր, ասում էր ուղղակի, ես պիտի չաշխատեմ, որ դիակը տանեք։